բարև, իմ անունը Մանեյա, ես իմ Քրիստինան, ես էլ իմ աղբեր Անդրուշնա։ Դե ինչ, խոսեմ։ Սկսեցինք, հա։ Ասա, արեսքոն։ Ասա, չէ, լավ։ Արեսքոն։ Ոտ, այսօր հետաքրքիր անցած տեսանյութի ընթացքում տեսակ, որ հետաքրքիր գնումներ եմ կատարել, մինչև հիմա երեխեքը չգիտեն, թե ինչ են գնել, Անդրեի հետ կտաս են գծում։ Մենակ փորձել են այս գծում, որը որ երեք ենք փորձել, բայց այսօր էլ կփորձեմ ձեր համար, չէ՞, փորձելու ենք, բոլորս էլ ինչը գնել են, բոլորս էլ, սպասի, ինչը որ գնել ենք, բոլորս էլ փորձելու ենք, այնպես որ սկսում ենք փորձել ու գնային առումով չեմ հիշում, բայց մոտավորապես կասեմ գնել, սա եթե չեմ սխալում, մոտ 40 ռուբլի արժի։ Հա, ու ամենակարևորը, ես սենց բան եմ մտածել, ու մամա ու պապա, ոյ, ու հա, ու մամա ունի, թող follow, ոյ, պատպիսացային են ու like դնեն, եթե դա, իսկ հայելի ով պապա ունի հետ էլ, եթե չունեք, շիրավնո like։ Հիմա վազի ջուր բեր։ Չէ, ոզում, չէ։ Հենա բաժակը։ Պետք է ջուր բերեմ, որ շատ ջուր բերեմ, ուսենք։ Մենք սկսեցինք։ Դե ինչ սկսեցինք, սկսում ենք ես կծուից։ Արդեն ասեցի, որ մենք սա երեք փորձել ենք։ Վարդանը շատ լավ կերավ։ Շատ, միանգամից։ Հա, Վարդանը լավ կերավ։ Տեսեք, ես այսքան, այսքան կգծեմ ու դուք կտեսնեք իմ ռեակցիան, ահա։ Այլ մոտիկ։ Պետք է փորձել։ Ջուրը, ջուր կարելի է խմել։ Հա, չեմ դեռ որ այսքան գծել։ Հա, շատ գծու է։ Արի հիմա դու փորձի։ Լավ։ Իրականում շատ ահավոր գծու է։ Փորձի։ Եվ էսի դնում ենք մի քիչ առու ոտև է դրեք շատ։ Ու լավ, ու էսի դնում ենք ստեր, մենք կերանք։ Են կոմ դիրերին։ Հա։ Բացում ենք նորը, սա կարծեմ մոտավորապես 50 ռուբլի արժեր։ Հա։ Այսպես։ Ու հետևին էլ ցույց տուր։ Հա, դեպո Կիտայցիներն են էլի արել։ Հա, Կիտայներն են դրել։ Իրանք էլ են հեմա։ Պոդքաշի։ Պոդքաշի։ Կարծես է սա նորմալ է։ Բաբշե նորմալ է։ Վերցրա։ Ես վերջում, ես վերցում, ոյ։ Ես առաջ։ Ես ասքան։ Մեծ չեմ ուզում, այսքան կուտեմ։ Սա չէ հալավինան։ Շատ ես չէ։ Հավա։ Սա այդքան էլ կծու չի, համեմատած նրան։ Հա կծու չի։ Սա այդքան էլ կծու չի։ Լավա, հա, լավա։ Հա, բա ես ուր եմ դնում։ Սա նորմալ է։ Այլ են կողմդի, տակ, մնացածը երեխեքը դեռ մանեջերքը, մնացածը երեխեքը դեռ ոչ մի բան։ Բայց ես էսի չէի տեսել։ Չեն տեսել, հա, այդ էլ չեք տեսել, Անդրեյ։ Այսպես, սրանից երեք մենք փորձել ենք արդեն, բայց ես էլ փորձենք։ Էսի է։ Այդ աղջիկ այն, սենյան ուրիշ է։ Լավ, հիմա փորձում ենք սա։ Մի հատ բացենք մեջը նայենք, եթե չեմ սխալում, սա 50 ռուբլի է։ Մամեն ազմա բախտելում է։ Այսպես կոնֆետա իրա ներսում։ Մոխում են, որ շատ գծու հելնի։ Գծու չի արդեն, всё։ Գծուները այն երկուսն էին, որոնք որ ցուցադրեցի, իսկ սրանք արդեն թթու ու հա, հետաքրքիր ինչ որ կոնֆետներ են։ Չեմ կարող։ Հիմա օգնենք մանեին։ Սա կարծեմ, եթե չեմ սխալում, երեք ենք փորձել։ Այս են ցա։ Հա, օխ։ Ոս բացել է կարաուտի։ Հա։ Հա, մի քիչ գրուկ տես կոմբեր, որ կարող ջերևա։ Հա, չի բա։ Ոխ, ոմերը։ Հիմա փորձում ենք այս։ Հա, մամեր կամ։ Համա։ Օ։ Ավելի շատ ինքը թթուի է։ Յախ։ Չեմ կարում էլ լիմոնով։ Չէ։ Սա համեմատած երեկվա, որ մենք երեկ ամենաթթուն էինք փորձել։ Ամենաթթուն։ Սա լավնա։ Ես իրի։ Ու իրա մեջ 6 հատ է։ Ընդամենը 6 հատ, 50 ռուբլի ու երեխեքի համար հետաքրքիր է դրում, հա։ Ինձ չէ։ Ես ողախում եմ այդ ուտել։ Հետաքրքիր է։ Հա, ես էս ամաման որ Արաջի անգամ դերամ դելսու չէ, բայց դիպեր կեսուի կեսուի անում։ Հետաքրքիր համ ունի, ինքը թթուի է։ Հարամ ես միատը հանեմ։ Ինչը հանես։
Չնայեմ։ Հա, հիմա մի հատ Անդրեն կհանի, մի հատ Մանեն կհանի նսի։ Սպասի։ Էսի դնենք մի կողմ, այս երկրորդը էլ չենք բացի։ Էսի մի։ Հա, հետո երբ որ երեխեք ուզեն, այն ժամանակ կհանենք, բայց ես թվում է սրանք արդեն կամ հաջորդ անգամ կգնեմ նորը ու արդեն աղջիկների հետ էլ կփորձենք, հայկուրալայի հետ էլ կփորձենք, որտեղ այնտեղ կար մեծ տեսականի նորությունների։ Այս էլ սանի դեպքում։ Всё, հիմա սա դնենք կողքի ու շարունակ։ Անդրեն խեղդպես շատ կտուի։ Լավ, հիմա սա դնենք մի կողմ ու վերադառնանք։ Այսպես հիմա հանում է Անդրեն, առանց նայել։ Այնտեղ ինչքան է մնա։ Ես եմ չա։ Թող մանե, նստում եմ սենցենա։ Կտեսնես հեսա։ Սենք սենցենա։ Դու ցանկ մանեն է տեսնի նո։ Սա մարշմելոյ է ու մանեն այսօր ամբողջ օրը մարշմելո է ուզում։ Հիմա բացենք։ Հա, ու փորձենք, բացենք։ Մանե, ի՞նչ փլատիա։ Չէ, այսօր ամբողջ օրը մանեն անընդհատ ինձ ասում էր մարշմելո, ես գիտեի որ ես առել եմ, դրա համար ասում էի որ օքեյ, հա, կառնեմ, սպասի։ Հա, փորձենք, վերջա։ Այս սենցա։ Ասեցի մանեն։ Հա նոգա։ Մհմ։ Հետաքրքիր համ ունի։ Ու ասեմ ապելսինյա կար սրանց սրանց տարբեր համերը կար իրականում։ Դե լավ դնենք ուստի։ Այդպես գիրեկող։ Հիմա հանումա մանեն առանց տեսնելու։ Մինայ։ Ա քենցե։ Սա ինքը երեք փորձել։ Հա, չեմ հիշում։ Ա, սա երեք փորձել են։ Կարո՞ս չուտը։ Չէ, դու է պետք է մի հատ փորձես։ Տեսեք, ես այս սենց եմ, չէ՞ ծաղալու։ Տեսեք, սա կարծեմ 100 ռուբլի արժեր, գինը 100%-ով չեմ կարողան աշեշտել։ Հետո։ Փորձում ես մանեն։ Ուխում ես։ Երեք փորձել ես սրանից։ Հա, հեսա տեսեք։ Всё, լավ, երեք մանեն։ Ահա, երեք մանեն սա փորձել է, հիմա չի փորձի, որտեղ իրա ու Վարդանի դուրը, всё Անդրեյ։ Որտեղ իրա ու Վարդանի դուրը բացարձակապես շեկավ մանավանդ Վարդանի դուրը։ Իմն է։ Հիմա մենք փորձում ենք, ես ու Անդրեն ենք փորձում։ Ես չեմ կորում, դա շատ կիսլոք։ Իրան հետ։ Հա, դավա։ Ես ամենա կիսլի կոնֆետն եմ։ Ամենա թթու կոնֆետն է։ Երկիրում չի։ Երկիրում։ Իրա կու։ Չորայ։ Ես ճուճու փոցնեմ։ Այստեղ Մի արա, մի արա հլը։ Всё, արդեն անցավ։ Այստեղ մեն չէ, պետք չէ։ Դե իրականում ահավոր թթուի ա։ Ահավոր։ Всё։ Երբ անցնում ա, այն չի բան հանում։ Մոտավորապես 2-3 րոպե այսպես ա մնում, չէ՞։ Պետք չէ։ Այսպես ամեն մոտավորապես 2-3 րոպե ու հետո ինքը անցնում է, բայց սկզբից ահավոր է։ Ահա։ Մինչև հիմա։ Չէ, հիմա արդեն անցավ։ Ой, ահավոր է, մի հատ անջատենք ու միանանք։ Սա ամենա թթու կոնֆետն է։ Ամենա երեկել ենք մի հատ բացել, Անդրեն շատ լավ կերավ։ Այնպես որ դեռ 2-8 ունենք։ Հա։ Այսպես։ Ես սա հանեմ։ Դա հիմա ես հանեմ։ Չէ, մի քիչ աճկեց։ Հա, բայց ռիս միջկաները դա։ Այդպես։ Օպա, ա։ Այսպեսի իրանք կոնֆետներ են ու իդեպ ինձ ասացին, որ այնտեղ շատ Անդրեն չի համբերում։ Ու իդեպ այնտեղ ինձ ասացին, որ սա համեմ կոչվում է վիտամին։ Այս է նայեք։ Հա։ Հոտը շատ հետաքրքիր է։ Ուհ, ոնց որ բիչնի կարուսի է։ Վիտամին է, հա։ Որտե՞ղ շատ հետաքրքիր է, փորձեք։ Էլի 2 հատ ենք վերցրել։ Այսպես։ Էսի չի կարելի։ Էսի չի կարելի համասել։ Չգիտեմ ինքան։ Հա, ես գիտեմ, դա ոնց որ բիչնի կամի է դա, հանուն։ Խորոզի նման է, էլի, արբուզի նման։ Չէ, ավելի շատ էս համ Այսի ոնց որ ադիպուտի լինի ու ադիպուտին
հաթաթված այսպես ասած, լինի գունավոր ուղղակի ինչ որ բաներով այսպես մոտիկի ցուցադրեմ։ Հա, ատիբուդիա, ատիբուդիկա։ Հա, ատիբուդի։ Մոտոլի կավելի շուտ ատիբուդու ինձ համար ամենայն։ Իմնեի, իմ համար չէ, իմ համար ավելի կոնֆետներ են։ Ահա։ Մնաց վերջինը։ Ես էս, բարոմ ես էսի, էսի։ Այսպես մնացելա վերջինը։ Սրանք եթե չեմ սխալվում, էլի 100 կամ 50 ռուբլի էին, վերցրեք։ Ես գիտեմ ձևերը։ Ոչ ոք չան։ Ես ո՞նց։ Չգիտեմ իրականում։ Հասկացա, հեսա։ Դուպես եմ։ Չի գալիս։ Չի գալիս։ Իվարքյան, հիմա բացենք, տեսնենք ինչ ունա քնթիրը։ Այսպես ինքը իր ներսում այսպես տյուբիկ ունի։ Հայտի սաղին կա, այսինքն բանը։ Օ, ցանկ ստանա մի քանի անգամ պետք է արվի, որ օյ, որ գա։ Ետ մի քանի դուրից։ Բայց կամ չի կարան, ասենք։ Բաց։ Բեկապ։ Ասի։ Համը չեն կարա ասենք։ Չեն կարան։ Մի վարքյան ասեմ, մի ոպե։ Այն համով կապույտ զադե էլի։ Ինք ավելի շատ ոնց որ ապելսինի կամ մանդարինի համակալիս։ Հա, ապելսինի։ Հա, ապելսինի կամ մանդարինի համակալիս։ Այսենցով ես դեռ ցենտրեսունը տապուրն եմ անում։ Այդպես, այսօրվա համոզությունները այսքանն էին, այս խանթը ես միշտ գնացել եմ, բայց առաջին անգամ նկատեցի, որ կան նմանատիպ ինչ որ համոզությունների բաժին, հա։ Այդտեղ միշտ հա, այդտեղ միշտ խաղալիքների բաժիններ, այնպես որ ուրախացա, ես ամեն դեպքում մատնահարդարման համար այդտեղ շուշուտ եմ գնում ու միշտ տարբեր բաներ կփորձեմ երեխեքի համար։ Եթե դուք ուզում եք մաման էլի այդտենց բաներ առնի, ինչքան է հիմա պատվիսչիկ ունես։ 161. Ինչ է, 11000, իսկական։ Ա, YouTube-ի մատնահարդարման էջը 11300. Եթե դուք ուզում եք մաման էլի առնի, մամային խփեք 12000։ Մաման ուզում է 12000 պատվիսչիկ։ Եթե խփեք ու լավ կլինի, եթե չէ, էլի վատ կլինի։ Հա, ունեն չեն կնեք։ Այսօրվա համար այսքան էր, ինձ թվում է հետաքրքիր տեսանյութ ստացվեց։ Եթե ունեք հարցեր կամ ինչ-որ կարծիքներ, գրեք մեկնաբանությունների բաժնում, մենք հետաքրքիր տեսանյութ կնկարենք։ Ի դեպ, աղջիկներից մի քանիսը մեկնաբանությունների բաժնում ձեզ էին գրել, ողջույն Մանե, ողջույն Անդրե։ Ինչ են գրել։ Եթե դուք ուզում եք ինչ, սպասի։ Հա, եթե դուք ուզում եք իմանալ մամայի ժամերը, օրերը երբ է հելնում իր վիդեոները, նո օրերը ու ժամերը, նաprimer пятница 15:00, կամ էլ ուրիշ, եթե ուզում եք 12000 ու ես ձեզ հետ կասեմ, կամ էլ մաման, չգիտեմ, կասենք մենք։ Այդպես, այսօրվա համար այսքանն էր, ինձ թվում է հետաքրքիր տեսանք, ստացվեց կհանդիպենք հաջորդ անգամ, չէ՞։ Հա։ Հաջողություն։